Բարև ձեզ, Արարատ Նյուզը ԵՄ-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն են, տաղավարում աշխատում է Նանե Արզումանյանը։ Այսօր տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի ասուլիսը։ Նա պատասխանել է լրագրողների հարցերին։ Նանե Իսրայելյան, Արարատ Նյուզ, պարոն վարչապետ, քիչ առաջ ասացիք, որ Արցախում ցեղասպանության վտանգ կա, կխնդրեի նշեք, թե ինչ քայլեր եք անում այդ վտանգները կանխելու համար, եւ եթե հաշվի առնենք այսօրվա իրողությունը, Արցախը պետք է, որ բանակցությունները սկսեիք ձեր Արցախի բանակցությունները սկսեիք ձեր սեփական զրոյական կետից, այլ ոչ թե շարունակեիք Սերժ Սարգսյանի վարած բանակցային քաղաքականությունը։ Նորից կարդա։ Չէ, մի կարդացեք, այս թված շարունակում եք։ Ես արդեն խոսեցի այն միջոցների մասին, որոնք մենք ձեռնարկում ենք։ Ամենակարևոր միջոցը պետք է լինի միջազգային մեխանիզմների գործարկումը, եւ նաեւ պետքա արդեն իսկ հիմնադրված գործող անվտանգային մեխանիզմների արդյունավետության բարձրացումը, որի մասին արդեն ասացի։ Եվ իհարկե ամենակարևոր հանգամանքը ես էլի ուզում եմ ընդգծել, այդ սեփական հայրենիքում ապրելու Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կամքն է։ Ամենակարևոր բանը դա է, եթե այս կամքը լինի տեղում, այս կամքը լինի ուժեղ, մյուս հարցերը շատ ավելի հեշտ կարգավորող են, իսկ ես համոզված եմ, որ այդ կամքը տեղում է եւ այդ կամքը ուժեղ է, եւ մենք բոլոր հասու միջոցներով աջակցում ենք Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության ապահովման հարցին։ Եվ արդյոք պետք էր, որ բանակցությունները սկսեիք ձեր սեփական զրոյական կետից եւ ոչ թե շարունակեիք այն, ինչ մինչեւ ձեզ բանակցում էին։ Այո, իհարկե պետք էր, ցավոք սրտի ես չհասցրեցի լիարժեք դա անել։ Ներկայացնենք այսօրվա մամուլի ասուլիսից հատվածներ։ Հայաստանի Հանրապետության վարչապետը հայտարարել է, որ նա կաշկանդված է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգությամբ, Հայաստանի Հանրապետության անվտանգությամբ։ Մանրամասները տեսանյութում։ Ես հարցի առաջին մասին պատասխանեցի, կաշկանդվածության մասով ես իհարկե կաշկանդված եմ շատ բաներով Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգությամբ, Հայաստանի Հանրապետության անվտանգությամբ, Հայաստանի Հանրապետության ժողովրդի անվտանգությամբ, ձեր անվտանգությամբ, բոլորի անվտանգությամբ, Հայաստանի ինքնիշխանությամբ, սուվերենությամբ, անկախությամբ, Հայաստանի պետական շահերով, իհարկե կաշկանդված եմ։ Բա ինչի՞ է ձեզ թվում, բա որ տեն չլներ, հիմա ձեզ կբերի այստեղ, կգա այդ միկրոֆոնը կվերցնենք, ամ էլ առանց նույնիսկ տեղերը փոխելու։ Ընենց հայտարարություններ կանեի, իհարկե կաշկանդված եմ։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր մամուլի ասուլիսի ընթացքում հայտարարել է, որ Լեռնային Ղարաբաղի նախագահի հետ ամենօրյա շփումների մեջ են։ Արցախի նախագահի հետ մենք ամենօրյա շփումների մեջ ենք։ Ամենօրյա։ Նու գործնականում կարող է մի օր լինի, որ չխոսենք հեռախոսով։ Ընդ որում հիմնականում ես եմ նախաձեռնողը, ես զանգում եմ, ինչ կա, ինչ չկա, խանութներում ինչ կա, այստեղ ինչ կա, այնտեղ ինչ կա, ընդհանուր իրավիճակը ոնց է։ Կան արդյոք ինչ-որ հարցեր ռուս խաղապահների վերաբերյալ։ Այս այդ դեպքն է, որ երաշխավորված ոչ մի տարբերություն չունենք տեսակետների, բացարձակապես ոչ մի։ Իսկ մնացած հարցերով կան արդյոք տարբեր տեսակետներ։ Իհարկե կան տարբեր տեսակետներ, բանի բերումով, որ ինքը Լեռնային Ղարաբաղի նախագահն է, ես էլ Հայաստանի վարչապետն եմ։ Ես ասել եմ, իսկ ի՞նչն է այդտեղ վախենալու։ Կա բանավեճ, կա խոսակցություն, կա քննարկում, եւ ես հարգում եմ Լեռնային Ղարաբաղի նախագահի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովի եւ կառավարության բոլոր քաղաքացիական հասարակության փորձ բոլորի կարծիքը, եւ ինձ իրավունք են վերապահում նաև դիտարկումներ անել այդ կարծիքների վերաբերյալ։ Այսինքն մի հարց, որը կա արդյոք քննարկում բանավեճ, այո կա,
Այդ բանավեճը ազդում է արդյոք մեր անձնական եւ աշխատանքային հարաբերությունների վրա։ Եթե ազդում է, միայն դրական, որովհետեւ անկեղծության, բացության, փոխադարձ հարգանքի մթնոլորտը ամենակարևոր բանն է։ Վարչապետն այսօր հայտարարել է, որ բրյուսելյան ֆորմատով բազմաթիվ պայմանավորվածություններ կան, բայց ոչինչ չի արվել։ Մանրամասները տեսանյութում։ Իսկ հիմա բուն հարցը, սպան վարչապետ 44 օրյա պատերազմից հետո մի քանի անգամ հանդիպել է Ադրբեջանի նախագահի հետ, սպասվում է արդյոք առաջիկայում նոր հանդիպում Բրյուսելում, եւ եթե այո, ապա երբ եւ ինչ ակնկալիքներ կան, արդյոք արդյունավետ են նման հանդիպումները, եւ մեկ հարցել հայ-թուրքական հարաբերությունները գործընթացը ինչ փուլում է, արդյոք նոր զարգացումներ կան այս ուղությամբ թե ոչ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Դուք հարցրիք Բրյուսելում հանդիպման մասին։ Ես կառաջարկեի, այսինքն Բրյուսել ասելով նկատի առնվում բրյուսելյան ֆորմատ։ Ես կառաջարկեի հարցը բաժանել երկու մասի՝ բրյուսելյան ֆորմատ եւ հանդիպում։ Տեսեք, բրյուսելյան ֆորմատի հետ կապված վերջերս մենք շատ ակտիվ քննարկումներ ենք ունեցել, այդ թվում Միության խորհրդի նախագահ իմ բարեկամ Շարլ Միշելի հետ։ Այդ քննարկումների արդյունքում եւ ընթացքում եւ դրանից էլ առաջ մենք ֆունդամենտալ խնդիր ենք տեսել բրյուսելյան ֆորմատի մեջ։ Որն է այդ ֆունդամենտալ խնդիրը։ Այդ ֆունդամենտալ խնդիրը հետեւյալն է, որ մենք բազմաթիվ բաներ պայմանավորվել ենք, բայց համարյա ոչինչ չի իրագործվել։ Եթե դուք հիշում եք, ես դեկտեմբերի 14-ին 21 թվականի Բրյուսելյան մեր Երակոմ հանդիպումից հետո գրառում արեցի եւ հայտարարություն արեցի։ Ասի, եւ այդ Facebook-յան իմեջում գրառում միջև այսօր կա։ Օրինակ, որ մենք պայմանավորվել ենք, որ Երաս, Խսադարակ, Օրդուբադ, Մեղրի, Հորադիս երկաթուղին գործարկում ենք, եւ երկաթուղին պետքա գործի երկրների օրենքների համապատասխան այն երկրի տարածքով, որը անցնում է։ Այսինք դա ճշգրիտ արտահայտում է մեր պայմանավորվածությունը։ Ընդ որում, այսինքն այդ տեքստը, որ ես պետք է հրապարակեմ, դա պատասխանատու համարելով, վերստուգելու համար, թե մեր պայմանավորվածությունը այս տեքստը ճիշտ արտահայտում, ես հենց տեղում սենյակում, ես Գերակոմ հայտարարության սենյակից եմ այդ գրառումը արել, բովանդակության վերստուգելով եւ ճշտելով, ճիշտ ենք հասկանում, ես ենք պայմանավորվել, այո, ես ենք պայմանավորվել։ Եվ ես գրառում եմ արել, հետո է կառավարության նիստում արել եմ հայտարարություն։ Միջև մի երկաթուղի շինարարությունը չի վերսկսել։ Ինչն է պատճառը, որ չի վերսկսել։ Որտեվ ուղիղ մեկ շաբաթ անց, երբ որ արդեն պայմանավորվածությունը պետք է գրավոր տեսքով ստորագրվեր, ինչ որ պայմանավորվել են։ Ադրբեջանը հրաժարվել է այդ պայմանավորվածությունը ստորագրել։ Այսօր Հայաստանի Հանրապետության վարչապետը սկանդալային հայտարարություն է արել, թե ինչու ենք մենք պարտվել պատերազմում, մանրամասները տեսանյութում։ Որովհետև օբյեկտիվ հարց կա ձեր հարցի մեջ, շատ օբյեկտիվ մի խնդիր կա, որին մենք անդադ չենք անդրադառնում, սա հենց կողքերով ենք անցնում։ Բալավ, որ զենքը կար, որ ընդ որում եկեք հասկանանք, էլ խոսքը նրա մասին չէր, որ մեր սպառազինությունը կատարյալ վիճակում էր եւ այլն եւ այլն, խոսքը դրա մասին չէր։ Եվ իմիջիայլոց ես նաև բան եմ արել, արտահայտել եմ իմ համաձայնությունը, էլի կներեք, չեմ հիշում հրապարակային թե ոչ հրապարակային, մի շարք ընդդիմադիր գործիչների արած այն հայտարարություններին, որ այդ պատերազմում հաղթելու հնարավորություն կար։ Եվ հենց օդում կախված այդ հարցը։ Բալավ, եթե զենքը կար, հա, Միչայլոց, ասեմ, այն տարբերությամբ, որ դուք գիտեք արդեն ինչն է օգտագործվել, ինչը չի օգտագործվել։ Սու-30-ները չեն օգտագործվել մի պատճառով, որովհետև նրանք ձեռք բերված են եղել այդ պահին ոչ վաղ անցյալում,
Իրանք դեռևս ֆիզիկապես պատրաստ չեն եղել կիրառման։ Սկսած մասնագիտական եւ այլն եւ այլ միայն դրա մասին է խոսքը։ Մնացած մեր զինանոցում եղած Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի զինանոցում եղած տենց զենք չկա, որը չի կերառվի, չէր կարող լինել տենց բան։ Հիմա լավ, եթե բոլորի ընդդիմություն իշխանություն գնահատականն էնա, որ այնուամենայնիվ այդ պատերազմը կարող էր այդ ելքը չունենալ, լավ, ի՞նչն է պատճառը։ Ի՞նչն է պատճառը, որ տեղի ունեցավ են, ինչ որ տեղի ունեցավ։ Ես հիմա մի բան եմ ասելու, որ էլի շատ մեծ աղմուկ առաջացնելու, բայց մի X պահի ես դա պետք է ասեմ։ Եվ դա իմ այս պահի գնահատականն է հիմնված փաստերի վրա։ Իմ համոզմունքը նա է, որ մենք պատերազմը պարտվել ենք այն պատճառով, որովհետև մեր բանակում գործել է 5-րդ շարասյուն։ Եվ կարծում եմ, սա իմ համոզմունքն է մի շարք փաստերի վերլուծության արդյունքում։ Եվ ես կարծում եմ, որ եթե ուշադիր նայեք, դուք ինքներդ նույնպես այդ փաստերը կտեսնեք, եւ կարծում եմ, որ առաջիկայում այդ փաստերը այնքան հրապարակային կլինեն, որ այս իմ առած հայտարարությունը այնքան տարօրինակ չի թվա, ինչքան տարօրինակ է թվացել։ Այսօրվա մամուլի ասուլիսի ընթացքում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ Պուտինի հետ խոսել են Լեռնային Ղարաբաղում հնարավոր էսկալացիայի մասին։ Գիտեք, ես կոռեկտ չեմ համարում այդ հարցերի վերաբերյալ Ռուսաստանի դիրքորոշումը բարձրաձայնել, մանավանդ որ Ռուսաստան ինքը իր դիրքորոշումը բազմիցս բարձրաձայնել է։ Երեկվա մեր խոսակցությունը Ռուսաստանի նախագահի հետ նվիրված է եղել հիմնականում Լեռնային Ղարաբաղում էսկալացիայի վտանգին։ Ես ուղղակի փոխանցել եմ իմ տեղեկատվությունը, իմ տպավորությունները եւ նաեւ ընդգծել եմ, որ կարծում եմ, որ խնդիրներ կան Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության Ղարաբաղ ուժերի պատասխանատվության գոտում։ Եվ ինձ համար ամենակարևոր խնդիրը այս համատեքստում, Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների համատեքստում, այն է, որ շատ անսպասելի բան է տեղի ունեցել Լեռնային Ղարաբաղում, երբ ռուս խաղապահ զորախմբի կենտրոնականի դիմաց տեղի ունեցել բողոքի ակցիա Լեռնային Ղարաբաղի բնակիչների, եւ դա տեղի ունեցել ոստիկանության ծառայողների սպանություններից հետո։ Ես ուզում եմ ընդգծել, որ դա տեղի ունեցել նույնպես Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության Ղարաբաղ ուժերի պատասխանատվության գոտում։ Եվ սա մտահոգություն է, ես հարկ եմ համարել Ռուսաստանի Դաշնության նախագահին այդ մտահոգությունները փոխանցել։ Իսկ ինչ-որ բան ասել է Վլադիմիր Պուտինը։ Այո, իհարկե ինչ-որ բան ասել է։ Ինչ է ասել, հետաքրքիր է։ Կներեք, չկոռեկտ չի, որ ես հիմա պատմեմ մեր ամբողջ խոսակցությունը։ Ի գիտություն է ընդունել այդ ձեր ասած մտահոգությունները, ճիշտ ենք հասկանում։ Ես ինչքան կոռեկտությունը թույլ է տալիս, ես ասում եմ այն, ինչ որ ես եմ ասել։ Ինչ է ասել Ռուսաստանի Դաշնության նախագահը, եթե Ռուսաստանի մեր գործընկերները հարկ համարեն, իրենք կհրապարակեն։ Շնորհակալություն։ Շատ մեծ է էսկալացիայի հավանականությունը եւ Հայաստանի Հանրապետության սահմանի երկայնքով եւ Լեռնային Ղարաբաղի։ Այսօրվա մամուլի ասուլիսի ընթացքում հայտարարել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Մանրամասները տեսանյութում։ Պետք է, կարծում եմ, մտեսնենք Ադրբեջանի շարունակող ագրեսիվ ռետորիկան եւ քաղաքականությունը, որը անընդհատ աճել է և աճել է նաև 20 թվի պատերազմից առաջ, աճել է 20 թվի պատերազմից հետո, և ես կարծում եմ, որ այո, հիմա շատ մեծ է էսկալացիայի հավանականությունը և Հայաստանի սահմանի երկայնքով և Լեռնային Ղարաբաղում։ Ինչից է իմ եզրակացությունը, Ադրբեջանի ավելի ու ավելի ագրեսիվ դարձող
հրետորաբանությունից է եւ իհարկե կան որոշակի այլ տվյալներ։ Հիմա տեսեք զսպման մեխանիզմների մասին։ Մենք համոզված ենք եւ 100%-ով գիտենք, որ Հայաստանի Հանրապետությունը չի, որ նախաձեռնում է ագրեսիվ գործողություններ եւ էսկալացիա։ Այս է պատճառը, որ Հայաստանի Հանրապետությունը համաձայնվեց կամ որոշում կայացրեց հրավիրել Եվրամիության դիտորդներին։ Նախորդ ասոլիսին, եթե չեմ սխալում, մենք այդ թեմայի շուրջ խոսելու առիթ ունեցել ենք, թե ինչու եւ ինչպես ծագեց այդ գաղափարը, որտեղ թե 20 թվի պատերազմի առաջ, հետո, դրանից հետո Ադրբեջանը ցանկացած էսկալացիա բացատրում էր Հայաստանի գործողություններով։ Եվ մենք ի վերջո հասկանալով, որ հարցեր ենք ստանում այդպիսին, նաև Եվրամիության մեր գործընկերների կողմից, մենք ասացինք, մենք դեմ չենք, եթե դուք դիտորդներ ուղարկեք, որպեսզի դուք մեր տեղեկատվության վրա հիմնվելու անհրաժեշտություն չունենաք, դուք տեղից ունենաք տեղեկատվություն եւ մեր եւ Ադրբեջանի տեղեկատվությունը ծանրութեթեւ անելու անհրաժեշտություն չունենաք։ Եվ ինչալոց ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ 2022 թվականի հոկտեմբերին Պրագայում նախնական պայմանավորվածություն այն էր, որ Եվրամիության դիտորդներ պետք է լինեն և սահմանի երկու կողմերից, կամ շփման գծի երկու կողմից, և Հայաստանի, և Ադրբեջանի։ Ընդ որում Ադրբեջանի նախագահը, Ֆրանսիայի նախագահը և Եվրամիության խորհրդի նախագահի ներկայությամբ համաձայնվեց, բայց հետագայում հրաժարվեց այդ տարբերակից։ Եվ մենք համոզված ենք նաև, որ այնտեղ տարբեր թեմաներ շոշափվեցին, նույն ընթացքում Ադրբեջանը մեզ մեղադրում էր Լեռնային Ղարաբաղում զինված ուժեր ունենալու կամ բանակ ունենալու մեջ։ Ես ասացի, որ մենք ինչպես հայտարարել ենք, Լեռնային Ղարաբաղում բանակ չունենք, երբ որ Ադրբեջանի նախագահը ասում էր, որ ունեք, ես ասացի, շատ լավ, այս բանավեճը կարծում եմ վերջ չունի։ Մենք կարող ենք անել հետևյալը. Մենք միջազգային դիտորդներ հրավիրենք Լեռնային Ղարաբաղ, թող իրենք գնահատեն տեղում իրավիճակը և հանդես գան զեկույցով։ Դա կլինի այդ հարցի լուծումը։ Ադրբեջանը մերժեց այս տարբերակը, և սա կարևոր հանգամանք է հաշվի առնելու, և հիմա էլ ես կարծում եմ, որ միջազգային հանրությունը պետք է արձանագրի, որ այո, շատ մեծ է վտանգը նոր էսկալացիայի, և կարծում եմ, որ այս առումով, առավել ևս հաշվի առնելով Լաչինի միջանցքի փակ լինելը և Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի առկայությունը, և նաև էթնիկ զտումներ իրականացնելու Ադրբեջանի ակնհայտ նախապատրաստությունները, մեր դիրքորոշումը շարունակում է մնալ այն, որ շատ պատեհ կլինի, որ Լաչինի միջանցք և Լեռնային Ղարաբաղ ուղարկվի միջազգային փաստահավաք առաքելություն։ Արայիկ Հարությունյանը Վրաստանի դեսպանի հետ քննարկել է երկկողմ համագործակցության հարցեր։ Վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանն ընդունել է Հայաստանում Վրաստանի նորանշանակ արտակարգ և լիազոր դեսպան Գեորգի Շարվաշիձեին և շնորհավորել նրան նշանակման առիթով և պատրաստակամություն հայտնել, օժանդակել Հայաստանում վերջինիս առաքելությանը իշահ երկու երկրների և ժողովուրդների։ Վարչապետի աշխատակազմից հայտնում են, որ զրուցակիցներն անդրադարձել են երկկողմ համագործակցության հարցերին։ Երկու ստեկ ընդգծվել է Հայաստանի և Վրաստանի միջև առկա հարաբերությունների մակարդակը պահպանելու և առավել խորացնելու անհրաժեշտությունը։ Հանդիպմանը մտքեր են փոխանակվել նաև տարածաշրջանային անվտանգությանն առնչվող հարցերի շուրջ։ Վարդան Թադևոսյանը նշանակվել է Արցախի առողջապահության նախարար։ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանն այսօր ստորագրել է մի շարք հրամանագրեր։ Համաձայն հրամանագրերի, Սամվել Արծրունու Ավետիսյանն ազատվել է Արցախի Հանրապետության առողջապահության նախարարի պաշտոնից իր դիմումի համաձայն։ Առողջապահության նախարարը
are nșanakvel Vartan Nicolae Tadevosiane. Șerjapakman întâțcum Arsahi tântesuțiane hasvele șurci 170 milion dolari venas. Arsahi caravaluțiune heraparakele șerjapakman innsunyere kerort orva vijakagrutyune marti 13-i derutyamb. Arsahi bolor bushastatutyunnerum planain virahatutyunneri datharetsman patjarov mot 850 khagakatsi zerkvele virahatvelu miçotsov aroghchakan khntirneri lutsman hnaravorutyunits. Minch aisor Karmir Khachi miçazgayin komitei միջնորդությամբ եւ ուղեկցությամբ Արցախից Հայաստան է տեղափոխվել 169 հիվանդ համապատասխան բուժում ստանալու համար։ Ընդ որում հնարավոր չէ հիվանդներին տեղափոխել պարկած վիճակում, քանի որ ադրբեջանական կողմը խոչընդոտում է Արցախի ռեանիմոբիլի շարժը, իսկ Կարմիր Խաչը չունի ռեանիմոբիլ եւ սովորական մեքենաներով է իրականացնում հիվանդների տեղափոխությունը, բոլորը նստած վիճակում։ 755 տնտեսվարող սուբյեկտ շրջափակման պայմաններում աշխատելու անհնարինության պատճառով կասեցրել է իր գործունեությունը։ Իսկ մնացած տնտեսվարողները գործում են մասնակից ավալով կամ պետական աջակցությամբ։ Ստեղծված տնտեսական բարդ իրավիճակի պատճառով նախնականորեն առնվազն 6400 մարդ կորցրել է աշխատանքը եւ եկամուտի աղբյուրը։ Ավելի քան 36400 տոննա կենսական նշանակության ապրանքներ կմտակարարվեին Արցախ, եթե չլիներ շրջափակումը, որի ընթացքում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի եւ Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորակազմի կողմից մտակարարվել է դրամիայն չնչին մասը՝ շուրջ 2530 տոննա ապրանք, գերակշիռ մասը, սնունդ եւ դեղորայք։ Շրջափակման ընթացքում Արցախի Հանրապետության տնտեսությանը հասցվել է շուրջ 170 միլիոն ԱՄՆ դոլարի վնաս, հանգեցնելով մոտ 19%-ի չափով հնայի կանխատեսված տարեկան ցուցանիշի չափահովմանը։ Արարատ News AM-ի եթերում կարևոր լուրերն էին, կհանդիպենք։